Ensemble d'Art Notne. Ես նրան անվանում եմ Երանգյունի. Տեսեք, այս մենք ենք դարբինները։ Սա հայրս է, ուստա Մուկուչը։ Մեր մեջ ասած, նա այնքան արժանապատվություն ունի, որ հերիք կան էր մի ամբողջ հանրապետության։ Սա Վասոն է, ազգանունը մի կիրտիչի Աշվիլի է։ Այդ բանից օգտվելով նրա Երանգյունում անվանում են Վրացի Մկրտիչ, լավ դարբին է։ Սա մեր Մկոն է, այդքան հաշտ ապրող մկրտիչների հետ մի անգամ պատահել է բոլորիս համար մի անհասկանալի դեպք։ Նրանք կռվել են, ներսից ամուր փակել են Երանգյունու դուռը, դուռը դնփոց սկսել, հետո հոգնել են ու քնել, երբ արթնացել են, ոչինչ չեն մտաբերել, և դժվար թե հավատային իրենց արածին, եթե չլիներ Մկոյի ականջի կծած մասը։ Ամենազարմանալին այն էր, որ տուժել էր միայն մեկը, Երանգյունու ամենաուժեղ մարդը։ Սա Վարպետ Մկրտիչն է, նա Ամերիկայում էլ է եղել, դարբնի համար արտասովոր հագուստ ունի, երբ առաջին անգամ տեսա չհավատացի, որ դարբին է, նա շատ ուղիղ ու ձիք է քայլում, ասես նրան քանոնով են գծել։ Վարպետ Մկրտիչը մաքուր հայերենով է խոսում, ինչպես մեր ուսուցիչը։ Սա Գասպարն է, նրա լողի համբավը մեր ամբողջ քաղաքը գիտե, նա լողալով անցել է Սև ծովը, Թուրքիայի ինչ որ մասում ընկել է ծովը և Ռուսաստանի ինչ որ մասում դուրս է եկել։ Որպեսզի իրենցից չտարբերվի, չորս մկրտիչները երկար ժամանակ Գասպարի ցեղում որոնում էին մկրտիչ անունը։ Վերջապես պեղումները արդյունք տվին, Գասպարի նախնիների մեջ էլ գտնվեց մի մկրտիչ։ Իսկ սա ես եմ։ Եվ դարձան 5 մկրտիչ մեր Երանգյունում, չհաշված ինձ։ Խնդրեմ ուշադրություն կնկարեմ, 1, 2, 3, 4, 5, 10. Սա մեր քուրան է, մեր ձեռքերը։ Շաբաթ իրիկում, ժամ 12-ին, Զայներ կնասվեն։ Սա մեր հիմն է։
Va. Էլի աշխատում եք։ Մի տեսեք ինչ են ուղարկել ինձ կախեթից։ Շաբաշ, տեղ բացարեք։ Գնացը, թող միշտ վառվի։ Քրտինքը մեզանից անպակաս եղնի։ Կրակի դեմ կանգնենք, երկաթի հետ կռվենք, որ նամուսը բարձր պահենք։ Թող մեր կռներում ուժը չպակասի, ճակատներս բաց, այսպես նստենք ու իրար նայելու ժամանակ աչքներս չիչեցնենք, տղամարդություն, պատիվ, այսպես մի համեստ սեղան։ Լինել, սակայն մտածում էի, որ աշխարհում ընկերության պես մեծ բան չկա, և դրանից ավելի էի լցվում։ Մտքիս ինչ-որ հեռու անկյունում գիտեի, որ ես սկսվում եմ այստեղից, բայց միևնույն ժամանակ մի ներքին համոզվածություն կար, որ պետք է գնամ մի այլ ձևի աշխարհ։ Վարպետ Մկրտիչ, Ամերիկայում ինչ էիր անում? Կաշխատեի։ Սան Ֆրանցիսկոյում։ Ինչու Սան Ֆրանցիսկոյում։ Հոլիվուդ էի ուզում ասել։ Չէ, Հոլիվուդում չեմ եղել։ Բա ուրիշ որտեղ կա կինոքաղաք։ Իսկ ինչու կինո քաղաք։ Հապա կազինո։ Կազինո։ Իսկ ինչ է կազինո։ Կազինո։ Հա։ Կազինոն այնպիսի մի խաղատուն է, որտեղ մարդիկ հավաքվում են և թուղթ են խաղում, նրանց մոտ այնքան շատ փող կա։ Ես շատ կսիրեմ հետաքրքիր պատմություններ, պատմիր ուրիշ ինչ գիտես։ Ուրիշ, Ամերիկայում կան շատ մեծ քաղաքներ,
Երևում է շատ ես կարդում։ Ես հարգում եմ կարդացող մարդկանց։ Վարպետ Մկրտիչ, իսկ դու ինչ ես իրանում։ Ես ոչինչ, դարբնություն։ Ամերիկայում դարբնոց կա։ Հարկավ, Սենեկայում մի մեծ ախորանոց կար, ձիեր էին գնալու։ Վարպետ Մկրտիչ, Սենեկան ախրիին հռոմեացի փիլիսոփա էր։ Հա, հետաքրքիր է։ Իսկ ուրիշ տեղ։ Ուրիշ։ Հա, Բերնսում երկու ամիս դարբնություն արեցի։ Բերնսը Սենեկայից մի քիչ հարավ է։ Բերնսը անգլացի պոետ է։ Հա, հետաքրքիր է։ Վարպետ Մկրտիչ, իսկ Շեքսպիրում չեք աշխատել։ Շեքսպիրում։ Ոչ, ես Շեքսպիրի Օթելլոն եմ տեսել։ Որտեղ, Սենեկայում։ Ինչու Սենեկայում։ Վան քաղաքում, Վահրամ Փափազյանի կատարմամբ։ Ո՞վ պատվարժան Հովհաննես, այդպիսի բան այլևս կյանքումս չտեսա։ Ինչպիսի հրաշք, Վան Փափազյան։ Բաֆիշները երբ են փակցնելու։ Է։ Ինչու՞, երաշուն չես սիրում։ Շատ եմ սիրում։ Բա էլ ինչ։ Լսողություն չունեմ։ Էլ ինչու ես սովորում։ Մերոնց խաթեր։ Խեղճ տղա։ Վանիչկա, մերանք ես սպասելով։ Պատվարժան Հովհաննես, ընդունիր իմ այս նվերը։ Ձու էլի չլվացվար, արշե, արշե։ Լավ, Վանիչկա։ Ըստ շապատի լիգում բաղնիկ է։ Չէ, արգելես, մրից կարելի է քաղցկեց։ Կենա իրենը, կենա։ Իշիր բրժ կապետի զրույց։ Ձու գեծ է, գեծ է, էլի բոլորդը մորսակ, թե ինչ պիտի ենք։ Չէ, չիրիմ է, Վանիչկայի կոնցերտը պիտի ականջանի։ Մաչես, հանեմ եմ ջութակըդ, մեմ ասըն ծուս դուր շնորքըդ, իյը։ Եղանակով նվագել չգիտեմ։ Ես նտաներով եմ նվագում։ Ան գիտությունով կչալ է։ Մեզի պես այնոյնով ոչի չալ է։ Բանչկա, ուղ, դու մեզի մի աշկով մի աշէ, մենք կուատ նոտաներից էլ կհասկնանք, դու մեմ չալ է։ Չալ է։ Մորձար ջուտակը դարել։ Ինձ համար միև նույն է։ Սո Սազանդար հոչ է, որ լար է, առանց լարելու էլ կրնաչալ է։
can. Lave ahber. Lave. Hayır. İşte kahkavari çalgı. Gider de çen kaskınan. Şu anda ben kaskınan. Dumya şur damır çen. Gidör larener damır şu şinazı. Cüt hak ne vakiyle şad dışvar gortze. Şod. Şad dışvar. Hayır. Hı-hı. Zamutari varça taçkın Potelebi Chamo Sriva Shapa Tiriku Ramazi Jamta Serku Kali Zayne Dual Tagan Tremelevi Gadumo Sriva Eri ha, hin kokov vets yerkenk yerkum, harur hokov mi yerk piti yerkenk, vor ochorka kandvi. Mer yerankyunu mot buzets mi ashtarak. Isk mi kichayn gom ver bartsratsav mi tarorinak tsxneluis. Հանրապես այդ ժամանակ ամեն ինչ սկսեց վեր բարձրանալ։ Եվ նույնիսկ ես բարձրացա 1 սանտիմետր ու կես։ Վասո։ Սեմ, ես մեր տրուբեն չփոխենք։ Երաժիշտ, հավանում ես։ Վերջինը կես կտամ։ Ար, գնանք։ Biraz paktın iyi. Ver çiğnle. Ar. Lo
Logal karoges. İsk meç gibi ra karoges logal. Ha. Gaz para var yel. İnce istiyorum. Asesel çem havada. Ambokç kahakum yan yez gidem gaz para var ilogal. Uzun es sovaretsine miman etsin za. Agar gaz para mer makarti işte. İm bari kam. Çemi. Ha. Yeran kilo meş katum. Mer darp mutsun. Kotor ati zamanak sekte vologalovan sile. Yev dur sekil Rusastanum. Yer kurtsovu meyge. Suvat. İşer nere meçke vraya kınır. Çes havadu. İm are. Uzun es sanotas nem? Enel vonts. Մեր մեջ ասած ես ինքս էլ չգիտեմ այդ գասպարավարի լողը։ Ոնց որ ստացվում է, այնպես էլ լողում եմ։ Այ, գասպարավարի լողը լա այսպես է։ Mako, ինչ է եղել? Դո ինչ կենես? Խելքը դուր է, նալ կշինենք. Աշի մեմ ինչ էրիր? Խոմ չես սիրարվել, դո? Իմ արև սիրարվել է. Է հրբատուր, ընտանիք ունենալու վախտն է. Նամուսով մե օջախըմ կազմե, հե մոգո? Geçi. Geçi, geçi. İnce ege. Zohose ince ege. Spasek, ինչ կացի ծաղելու? Սերը մարդու համար է. Ծանոթ ես հետը? Թե այնպես, տելեգրաֆնի սերը. Ձենանի, տո. Չտե եսիմ. Չէ, Մգոջանի, դի գամոտ բան չէ. Մեզի աշե? Պիտունզել են դանիքի տերենք, մենակ դու ես անդեր, անդիրական, հա? Ասա, ով է, իժում մեն գիտենք, ձենանի, տո? Սպասեք, ամեն բան հերթով. Ինչ սպասեք, տո? Մեկ էլ տեսար, մյուս հակաճն էլ կործրեց. Աստված վկա, իմ կնգա բլբլոցին երկու ականց էլ հերիք չի հանում. Ամուսին հոչ ունի, Մկո ջան, հա? Չէ. Ա, նստենք, նստեք, նստեք Աշիկ. Դուր մեմ Աշևանեսը չեկավ, սապոն պտի բերեր. Լավ, էլի. Գնա, գնա, հորը. Սո, հորը գնսը. Նստի. Ուրեմն այսպես, նախ ծանոթանանք աղջկա ծնողների հետ, հետո տեսնենք... Ատիրը, մատնիքը երկար պատմություն չէ, մատնիքը վաղ է, չէ, երկար, չի եղնի. Կարքն է այդպես, ուստա, ես գիտեմ. Ոնց որ Մկոն կասի, են ենց էլ կանենք, ինչ կասես, ուստա. Ես կսեի, չէ որ մենք պտի երտայինք տեսնենք, որ է, ինչ աղջիկ է, ինչ... Եա, լաշեք. Զդրաստվույթե. Արև, Մկո, ինչ խես? Ես, ըստը լուբան։
Садитесь. Ես երթամ, օրը կեսօր եղավ։ Աշխատիս պիտի, թե ասոր չես ուզե։ Հիմա աշխատի։ Пойдем, Люба. До свидания. До свидания. До свидания. До свидания. Co te sari tor? Boje te sak. Hazif kamarin ke hastir. Et vurdits et chareli tor. Ինչ որ երեք ու խզմսած նկար եղնի, ինչ որ պտի լվացքեր է, ինչ որ պտի հարդուկ է, ինչ որ պտի, ինչ որ պտի ճաշ է, իսկապես ծիծաղելի է, իսկ ես չգիտես ինչ ու տխրեցի, որ Լյուբան ու Մկոն այդպես սուսուփուս են. Տխրեցի, որ նրանց կարող են հեշտությամբ նեղացնել։ Եվ վերջապես տխրեցի, որ Լյուբայի շրջազգեստի ետևի մասում մրոտ հետք մնաց։ Ծոատ ինչ է, իդոր հետք ուզես ընտանի կազմել։ Ով է, ինչ կեն է։ Ուրդեղ աշխատի, որդեղ ծանոթացար։ Լյուբան է, ճաշարանում աման գլվա։ Ինչ սավ։ Սոմ եմ հայլու մեջ աշեք, հեջ իրար կսազեք։ Սպասիր, դեր կհասցնես նշանվել, քոտարիքին մեզնից ոչ մեկը կնիք չուներ։ Իշտը քեզ ու քեզ համնել ես, իտի գեղավ։ Սոզեն չի անե։ Աղվորի կաղջիկ է, պատվարժան Մկո, բայց հարց ընտրելու հարցում հավատա իմ ճաշակին, չես զղջա։ Ձմով հաս գեպի ձեպի, չնեղանաս ես էլ այդ կնգանը օժար չեմ։
Սուրեն մկոն է։ Կենա չկա։ Չկա։ Հալչում է շաքարի նման տղեն։ Բանչկա ջանըմ։ Քիչ է պատահել, որ դամրչին խելքը կնի գարմատի է տվել։ Դամրչին էլի մնացել է դամրչի։ Չէ, այդպես մի ասա։ Սերը ուրիշ բան է։ Սայատնովայի ասացը խոմ գիտես։ Ես մկոյի մասին գխոսիմ, իսկ Սայատնովա կսեմ։ Վայ, ես քեզ ինչ ասեմ, որ մինչև հիմա մկոյի սիրտը դեռ չես իմանում։ Լավ չեղավ։ Բանն պիտի ենենք։ Մեղք եմ անչ։ Այո, ուստամ ուկուշի խելոք է մտածել։ Մենք փոքրին ճաճապարեցինք, մանկամտություն արինք։ Հա բա։ Ես էլ եմ կարծում, թե որ մկոյի սիրտը կպել է, մաշի դրուստ արժի։ Հա, ինչ կասես, Գասպար։ Չտե չի դեմ ջալում, դուք գիտեք։ Լավ, կեցի։ Եք վանաշենք։ Անորը ինչքան հանակերինք։ Իշտե օինջի ես ուստամու գոչ։ Լավ մասխարություն արինք, չէ։ Շատ շատ։ Ինչքան խնդացինք։ Լուբան մերի պիկ, որ դենք ինչ նման է։ Ես ցենեկայում մի խապշիկ աղջիկը հավանեցի։ Սև էր այս ածուխի նման, բայց ազնիվ աղջիկ էր։ Եթե մնա այնտեղ, անպայման կամուսնանան։ Հա, մկո, ինչ եղավ Լուբան։ Լուբան։ Դո, մի անգամ բերիր ու կոր արվա, այդ եղավ, հա։ Թե պետի կարգվիս կարգվի մարդավարի օր, դամրչում վայել է անի, թե չէ այդպես թավաքյալի բան։ Գեցի, գեցի, դուն ասե, մենք ամեն ինչ կենե։ Սպասի։ Դո, եկեք այս մարդը չի ուզում։ Զորի խոմ չի, այնպես ժամանակ է անցկացնում։ Ինչ կսե։ Մկո, հը՞։ Սաբոնը։ Հա։
Վկաները։ Այստեղ։ Բավական է։ Չեմ նրանց համար սենյակ կճարեինք, որոշեցինք Լյուբային տեղափոխել Մկոյի մոտ, մեր դարբնոցը։ Ու մեր երանգյունուն սուրանգյունուն, այսինքն դարբնոցի ետևի մասում, տեղավորվեց Մկոյի կինը, Լյուբան։ Երանգյունում սկսեց օդիկոլոնի հոտ գալ եւ երանգյունին մի քիչ կանացի կերպարանք ստացավ։ Դա շատ արտասովոր բան է դարբնոցի համար։ Здрасте. Здрасте. Я не успела убрать. Откормись. А. Здравствуйте. Барев Люба. Здравствуйте. Хай. Ану шутелен джанес худут кука. Инчих пити ашкатим. Мати Саше. Капайле. Ахчи. Զնդանը սամավար չէ, որ կպլպլացնես։ Խվատիտ, սեստրա, շուտով մեզ սպիտակ վարդուկ կհակցնի տնաշենը։
ողջույն աշխատավորությանը։ Երեխեք, մի ճամպատվեք, ճամպատվեք, երեխեք, դուք էստեղ ինչ գործունեք, բանվոր դասակարգ։ Գործի կաշում։ Կիրագոսյան, Կիրագոսյան։ Ուստամուկու։ Հե։ Ձերոք ենտեղ, կամուրջի գլխին են հավաքվել։ Հա, լավ։ Եվ ասո, դու չտիրոր էստեղ պետք հավաքվին։ Դի մեկ է, ոնց էլ գնաս մեյդան դուրս կգաս։ Kezi babalar bana sey, kyan kış çevikini, can etmer. Şort et taraf, imcik yarı. Al be canım. Mıgır dişler! Siles var yige. Doğan az teşe kansli. Loğan an koyu canım. Vovka roğe, tog dimana. Es gırakin, es savin yar. Hanzes korvets, imcik yarı. İmcik yarı, şines vats. Kanets dara, Ջուրը հիմա տաք, տաք է։ Լողանանք հոյի ջան։ Դարդս պատմեմ, սարր կուլան, կուլան ծորը, ու դաշտեր, յար, խանձեց, Merlim aşkı zoru canı.
չմրսիմ։ Şabiksel tırçan. Xomar çıtesav. Mi vaxena voç voç çi imana. Huvik can. Az ne xosk. Tajikistanits. Tsovovem. Ծովով եմ փախել։ Ծովով? Ազնիվ խոսքը։ Փախել եք։ Շատ տանջանքով եմ փախել։ Իսկ լողը իշտը իմ խելքով գուզեի որ գույնը քիշմել սիրուն բան եղն իր մեր հետ։ Այդ Ախոստի մեջ։ Ու փոխվեցին իմ պատկերացումները Գասպարի մասին։ Ես խղճացի նրան և ավելի սիրեցի։ Մի տեսակ տխուր սիրով։ Այսօր էլ չես տանի Գասպարի մոտ։ Հը՞։ Փոշմանել ես։ Թե հնարել էիր։ Եսիմ։ Այ ես քո ինչն եմ ասել։ Այդպես էլ գիտեի։ Ինձ խապել այդքան էլ հեշտ չի, արդ։ Գնացինք։ Աղջիկները քեզ հավանում են։ Եսի։ Այն պատշգամբում մի աղջիկ է ապրում, Սոֆիկ է անունը։ Շվացնեմ, թե չէ դուրս է թռչում։ Այտես։ Սա հեչ, բա որ նազիկին տեսնես։ Գասպար, դու շապատոր կերտաս։ Ուրպատորը կուզեմ եմ տամ։ Հետ ինչի որ ուստա։
Վախենամ ես համայի գործը չհասցնենք։ Ես երբ չեմ հասցրել, որ մի չհասցնեմ։ Հանակ չես անում այս Նախիջևան նադանու։ Ներոնցից դեռ ոչ ոք չի նստել։ Հակտվեք, աղբեր, դա մեր բանը չէ։ Ասում են նստողն էլ մի չարեք արախ պիտի խմի, որ բան չհասկանա։ Հա, ջանեմ, խաբարսես մարդու բանը։ Ինչ է կործել վերը։ Յանի թե ուր կվրազիս։ Չէ, մի ասեք, այդ էլ իր հմայքն ունի։ Չկալվ Ամերիկա թռավ։ Ես այրոպլանով կերտամ։ До свидания. До свидания. Манчехи. Բարևի ազգականերիդ. Քեզի. Վայլուվա. Ցտեսություն. Հաջող ճանապարհորդություն. Մեր երանգնու ամենազգուշ մարդը բարձրացավ վեր, վեր և չվերադարձավ, արև էր, անդոր էր և մկրտիչներից մեկը պակասեց աշխարից, ու Գասպարից մնաց միայն լողի համբավը և միայն ես գիտեմ այդ համբավի գաղտնիքը։ Ինձանից հետո երկար կխոսեն մեր քաղաքի բնակիչները ու թերևս իրենց որդիներին պատմեն Գասպարավարի լողի լեգենդը, հպարտությամբ հիշեն ոմն Գասպարի, որ Գասպարավարի էր լողում, լողում էր հեքիաթային, և անցավ սև ծովը։ Մեր բակը այստեղից չի երևում, թե չի անպայման կտեսնեիք դերցակ Վարդանին։ Մեր բակում միայն նա ունի ռադիո։ Ու այսօր, քիչ առաջ, դերցակ Վարդանի ռադիոյի միջից դուրս եկավ պատերազմը։
Это явление советского правительства. Граждане и гражданки Советского Союза. Сегодня в 4 часа утра без объявления войны германские регулярные части атаковали наши границы во многих местах и подвергли бомбежке наши города Минск, Каунас, Севастополь. Советское правительство на нашим войскам приказ отбить разбойничье нападение и изгнать германские войска с территории. Устал гуть, берет раша лепетк, тез берет Гитлер и на манес. Цо вахт ктар завзакуча. Искакам вахт иде васу. Նիկոլայի սալդատ եղել եմ։ Աջիկի դեմ կրվել եմ։ Ծո թակավորի դեմ բիլա կրվել եմ։ Երկու օր մենշևիկի սալդատ էի։ Հետո էլ մենշևիկի դեմ էի կրվում։ Չորս օր դաշնակցական էի, հետո էլ դաշնակների դեմ կկրվեի։ Մենակ գերմանացի չէի տեսել են ըլը, կտեսիմ։ Դու կոպայ պրծել ես, տարիքտել չի վրնում, պարավել ես։ Ինչ կսե, դուր մեմ աչիս աշե։ Մութը սևնուլրությունը իրար նման է։ Եվ ինձ միշտ թվացել է, թե մուրջերի տկտկոցը որոշ չափով վանում է մութը, ջարդում, կտոր-կտոր անում, ինձ միշտ թվում է, որ նրանք են լուսավորում դարբնոցը։ Հայրիկ։ Հե։ Մերոք շուտ կհաղթեն։ Դժվար է, գերմանացին շուն է։ Հայրիկ, ասում են մի շապատում պետք է հաղթենք։ Հա, դա աստված։ Կհասցնեն պատերազմին մասնակցել։ Ինչ կուրախանաս, օղուլ, պատերազմը խաղ չէ։ Դու ինչ գիտես, ինչ է պատերազմը։ Հայրլուս մգությում։ Հայրլուս ուստա մգությում։ Ասուր ես հավաքվել։ Պիտի երթամ։ Ուր ես է։ Վախենաս չկանչեն, թե մեզնեն կփախչիս։ Ուստամու գուչ, առանց ես ընձի մահ է, հեմը պիտի երթամ։ Ես ինչը, հրոնդ։ Արդեն կանչել են։ Հա։ Հաբա, ծույս տուր պավեստկան։ Հենց էսօր ես գնալու։ Հա, էսօր։ Ընգանդ համար կարող ես հանգիստ եղնել։ Մենք անոր մեր հարազատ քրոջպես կաշենք։ Անիկա անձի հետ կուկա։ Ծո խելրել ես։ Հանակ են է, հանակ են է։ Մենք էլ միամիտների պես կհավատանք։
Կնգանես, որ պատմեմ, կգժվի, չի հավատա։ Կնոջն էլ ռազմաճակատ տանեն։ Ես նիմ։ Գրիգորյան! Ես եմ։ Պողոսյան! Ես եմ։ Ներսիսյան! Ներկա! Հայրապետյան! Այստեղ է! Մանուկյան! Այստեղ է! Գնացինք! Նամակ կգրես, տատիտ խոգիտ ես, Գևորգյան։ Վարաջան, տակ պահի քեզ։ Աշխարհապետ ջան, մատաղն եմ քեզ, ընդեր ցից չլես, գլուխդ ներքև պահի, գլխիդ մերդեմ, Աշխարհապետ ջան, բոյիդ մերդեմ, Աշխարհապետ ջան։ Ջիվոնյան, զպևայ։ Ու, Մկո, սպոյ, դվայ սպոյ։ Դվայ, Մկո։ Ջիվոնյան, զպևայ։ Նասյար զգեղ պաշարե, մորնում անկան ձերվին կապե, մկակի կասր են մզի, զարդնիր լավ մեր նիմ կզի, էլի վերում կվան ձրովել, հտշնամում գուզին կրվել, Սուլթան գուզել ջնջես մզի, զարդնիր լավ մեր նիմ կզի, ինչ անից իմ ես ասկրին, որս պանեց մեծ ապոյին, զմար հուստողեց վրորոցին, զարդնիր լավ մեր նիմ կզի, Գլուխդ ներքև պահի, Բալաջան, շուտ, շուտ նամակ գր։ Հա, Մարիկյան։ Չուշացիս։ Երբ մնամ էլ ուտրներ, էր թամ զողվիմ զիմ խեղջ կարներ, Սարքիմ զիմ բաղջան ու ծարներ, զարդնիր լավ մեր նիմ կզի, Սարքիմ զիմ բաղջան ու ծարներ, զարդնիր լավ մեր նիմ կզի, Գործի անցեք, ջանեմ, Վայենի զակազ ունենք, Աշակեքվան Պետյան Կուկա ամոթը մեզի կսպասեն։ Հետո մենք բան ասացինք։ Պետյան է։ Բաղնիքից են գալիս։ Ոտ, ստոյ, բոլնա։
Перекур. Здравствуй. Привет. Здравствуй, Коля. А, здорово, старик. Здравствуй. Здорово. Здравствуй, дорогой. Как дела? Как дела? О, молодцы. Ну что, ребята, за политиков найдется? Здравствуй. Садись, садись. У тебя не спрашивают. А что, тебе можно? Да бросьте свои папиросы. Давай, бумага давай. Оторвите ему бумажки. И мне тоже. А вы здорово научились закручивать. А получается? Еще как. Отлично получается. И Кондин нос тоже научим закручивать. Можно, можно. А с нами всему можно научиться. Помнишь, когда? Ну, да, когда что? Он ему говорит. А что ему сейчас дается? Что засмеялся? Не говори. Я, конечно. Я так придумываю. Так Петя Ангеранкинун իր սապոգների սուրհոտի հետ մեկտեղ մի տեսակ աշխուժություն էր բերում, ամեն ինչ հասարակ և հեշտ էր դառնում ինձ համար, կյանքը, աշխարը, պատերազմը։ На нашей печке тоже уютно было. Вот, когда у меня зуб болел, поднимался я на печку. Приятно, приятно, как здесь у вас. И сны такие видел. Добрый, добрый. Да, хорошо говорит. Твоим тебе дяни барове хосу. Харцнуме. Будет? Хостануме. Будет. Негануме. Будет. Он у меня спрашивает, откуда такие усы. Я говорю, слушай, это наследство от отца получил. От отца говоришь, да? Скажи, а ты какое наследство получил, а? Ах так, да? Дядя Вася. Что? Разреши потрогать твои усы. А, пожалуйста. Ага. Спасибо. Чё смеешься? Хорошо. Хорошо. Теперь хорошо. Ты это лекарь смажешь, что я сказал? Употребляю. Только ребят ночь спать не могут. Больно запаху много. Ничего, терпи. У меня тоже тихо-тихо росли усы. А сейчас, видишь, а? Хорошо. Макарти Чакопян. Намакуник, дядя. Макоице. Что, макоице? Насти это. Садись, садись. Насти. Սկսիելի։ Իմ թանգակին և անմորանալի ուստա Մուկուչ ճան, Վասո ճան, Մկրտիշ ճան, Հովիկ ճան, երեք մենք ուրիշ գեղում եկանք, մեջը դամրջնոց կա, երբ լուբան տեսավ լացեց, զնդանը կսրպեր, համա մեր դամրջնոցին հեջ նման չէ, մենակ հոտը կենա են է, լուբան հեջ չի հոգնի, Անիկա ձեզի շատ կհիշե, Անիկա ձեզի շատ կսիրե, ոչ մի բանից չի վախենա։ Վիրավորներուն կաշե, Էկվան առավոտ նաստուպլենյա պիտի երթանք, ես ամոթով չեմ մնա, կենեմ ամեն ինչ, մենակ լուբայի համար կմտածեմ։ Մնակ բարով, ուստա Մուկուշ ջան, Վասո ջան,
Varped Makartish Can, Hovik Can. Pırçav? Ha. Este huriş namakilka. Lubayit. Lubayit? Ruseren. Geçi. Dobri dur, Petyayin. Çe, Hovik Ruseren lav gidi. Giden vur gide. Hayri. Tok Petyan kartal lav kehni. Karta. Ete naş niveska pişit. S frontu. Добрый день или вечер. Здравствуйте, дорогие, родные, уста, мукуч, уважаемый Василий Хасроевич, Макартич Подваканович, с горячим приветом к тебе, Овик. В настоящее время мы живы и здоровы, и вам желаем здоровья в вашей жизни. Инчахчике Лубан. Сейчас мы находимся в небольшой деревушке, которую немцы дотла сожгли. Ужас, что сделали изверги. Все сожгли, ничего не осталось. Во всем селе уцелела только кузня. Мко говорит, что много огня видела кузня, потому и уцелела. Мкоицу любаица левас намак чистацанг. Ամեն ինչ փոխվում է։ Եկավ այն օրը, երբ հարևան զինվորական մասը եւ նրա հետ նաեւ Պետյան պետք է մեկնեին մեր քաղաքից։ Իմ կյանքում սկսվեց մի նոր ժամանակ։ Ես պետք է գնայի մի ուրիշ դեպի աշխարհ։ Ես հեռանում էի մեր քաղաքից, մեր երանգյունից։ Մկրտիչները ուղեկցում էին, գալիս էին ինձ հետ։ Կենես։ Տրայությունը միտն ընկավ։ Ինձ թվում էր, որ մենք միասին ենք գնում, ու միշտ պետք է միասին գնանք։ Որ նրանք էլ ետ չեն դառնալու, ու մինչև կյանքիս վերջին քայլերը նրանք կլինեն այսպես, իմ կողքին։ Ու մինչև այսօր էլ չգիտեմ, թե որտեղից և ինչպես մկրտիչները ետ դարձան։